ճանոնը փառավորվի։ Ես միտեղ պիտի կարդամ առաջին Պետրոս առաջին գլուխ 13 խոսք։ Նրա համար ձեր մտքի մեջը գոտե բնված եւ զարթնած կատարելապես սուսացեք այն շնորհքին, որ աստված ես Հիսուս Քրիստոսի հայտնությունում։ Նրա համար աստված ձեր մտքի մեջը գոտե բնված եւ զարթնած կատարելապես սուսացեք այն շնորհքին։ Ինչքան կարեւոր է մեր կյանքում սիրելիներ, որ մենք նախ զարթնած ինչ է, որ մենք ցավված լինենք, զգաստացած լինենք ու այդ կատարելապես հուսանք այն շնորհքին, որտեղ մեր կյանքում լինում է վիճակներ, որ մենք այո, ասում ենք հույսներս աստված է, բայց այն կատարյալ հույսը մենք կարծես թե լինում է փորձություն, դժվարություն, կարծես թե մեր հույսը կորցնում ենք, որտեղ այն կատարյալ հույսը չէ։ Դրա համար մեզի սիրներ շատ կարևոր է, հիմի մենք այս հույսը որ ունենք, մենք եթե այս հույսը կա մեր կյանքում, այս կատարյալ, այս Աստծո տված կատարյալ շնորհքին, որ հուսանք, այսինքն շնորհքը դա Քրիստոսի մասին է խոսք, որ մենք այդ հույսը լինի իր վրա կատարյալ, զարթնած կատարելապես հուսացեք այն շնորհքին, որ ինչ ասում, որ հասնում է ձեզ Հիսուս Քրիստոսի հայտնությունում, այսինքն սա մեզի հասանելի է, մեզի հասնում է, անկախ մեր արժանիքներից, անկախ մեր դիրքից, մենք այդ արժանիք ունենք, չունենք, ինչ ապրում, ինքը հասնում է մեզի, որտեվ քանի դեռ երկինք ու երկիրը չկար, դեր Հիսուսը ամեն ճարտարապետը ինքն էր, այդ շնորհքը կար։ Տեսեք, Եբրայցիների մեջ շատ դետարքիր ասում, հույսի մասին է խոսում, բայց միջև հույսը, որ այսօր մեր կյանքում մենք տեսնում ենք երկու ուղություններ, կա երկու ծայրեղություն, ժողովուրդ ջան, ծայրեղություն կա, որը տանում է, ասում է, մենք շնորհքի տակ ենք ու ամեն ինչ կարող են անել ու ասում են մենք շնորհքի տակ ենք, եւ կա մի ծայրեղություն, որ տանում է դեպի օրենքի ծանր բեռնել տնելու մարդու վրա, որը մարդը ենթակա չէ այդ օրենքով արդարանալ, այդ օրենքի տակից դուրս գալ։ Դրա համար մենք որպես տեսեք օրինակ կարդում են Եբրայցիների 7:19, այսպես ասում, որտեղ օրենքը ոչինչ կատարյալ չարած, եւ ասում են ներս է մտնում մի ազնվագույն հույս, որով մոտենում ենք Աստծուն։ Պատկերացնում եք, ժողովուրդ ջան, օրենքը ասում է ոչինչ կատարյալ չարավ, իսկ մենք այսօր սիրելիներ, մենք պիտի հասնենք կատարելության, թե ոչ, ավետարանը մեզ ասում է պիտի հասնենք կատարելությանը, կատարյալ մարդ լինել, Քրիստոսի հասակի չափ լինել։ Այսօր շատեր ասում են դա ոնց կարա մարդ լինի, մարդը մարկային գաղափարով, մարկային իմաստությունով, իր հասկացողությունով ինքը չի կարա լինի, իհարկե չի կարա, բայց մեզի հասնում է այդ շնորհքը, որ մենք հասնենք այդ կատարելությանը։ Օրինակ Պողոս Առաքյալը հասել էր, Պողոս Առաքյալը ասում էր Քրիստոսի ճշմարտությունը իմ մեջ սեղ բնակվի, Պողոսը ասում էր ինձի նմանվեք ինչպես ես Քրիստոսին, Պողոսը հասել էր այդ, ինքը ասում էր ես բարի պատերազմս պատերազմեցի, ընթացքս կատարեցի, հավատքս պահեցի, բայց ինքը այդքան հեշտ չէր, որ հասավ,
Մենք գիտենք, որ ինք հասա մի վիճակի ռոմյացիների 6-7 երրորդ գլուխները, երբ որ կարդում ենք մի ահավոր պատերազմի մեջ էր մտել, որը ասեց, ինչ խղճալի մարդ ենք, ով կազատի զիս այս մահկանացում արմնեց. Տեսեք, այստեղ ասում է, որտեղ օրենքը ոչինչ կատարյալ չարավ, Եվ ներս է մտնում մի ազնվագույն հույս, որով մոտենում ենք Աստծուն, փառավորվի Տիրոջանը։ Հետարքիրա ժողովուրդ, այսօր այսպես ուշադրությունս դարձնում եմ այս խոսքերին, ուրախանում եմ, որ հետարքիրա, որ պատկերացնում եք, ես ուղղակի դատարանում կանգնած եմ, պիտի դատվեմ, որտեղ ըստ օրենքի մեղանչել եմ, մեղքի վարձը մահ է։ Հիմի ինձի պտի դատապարտում են մահվան և ասումա ներս է մտնում մի ազնվագույն հույս, որով մոտենում ենք Աստծուն։ Եվ ինքը այս հույսը գալիսա ինձի, ասումա ինձի հուսա, ես քեզ համար խաչվել եմ, քո մեղքերի համար այրուն եմ թափել, դու ազատ ես։ Ինչ մեծ է մեր Աստված, ինչ օրհնյալ է մեր Աստված, որ մենք այսպիսի Տեր ունենք, այսպիսի Աստված ունենք, որ ասում է ներս է մտնում մի ազնվագույն հույս, որով մոտենում ենք Աստծուն։ Սիրելի Աստծո ժողովուրդ, մենք հետարքիրա, երբ որ կարդում ենք, տեսեք, էլի Եբրայցիների թղթից 6-րդ գլխի 18 խոսքն եմ կարդում։ Եվ ասում է, որ երկու անփոփոխելի բանով, որոնցով անկարելի էր Աստծուն սուտ խոսի, Աստված սուտ խոսի, հաստատուն մխիթարություն ունենք, մենք որ ապավինեցանք մեր առաջին դրված հույսը բռնելու։ Հետարքիրա, սա ինչի մասին է, երկու անփոփոխելի բաներով, սա Աստծո խոստումն է և նրա երդումը։ Որ գրված է Աստված երդում արեց Գործ կարաքելոցի մեջ, երկրորդ գլխի մեջ, տեսեք ինչ է Աստված ասում, որ ինքը երդում էր արել, որ պիտի Քրիստոսը գա, և ասում է 30 խոսքից, իսկ որովհետև մարգարեն էր և գիտեր, որ Աստված երդումով երդվավ նրան, որ նրա երանքի պտղիս մարմնի կողման է հարուցան է Քրիստոսին նրա աթոռի վրա նստեցնելու համար, առաջուց իմ ասված խոսեց Քրիստոսի հարության համար, թե նրա անձը գերեզմանում չի թողնի, ոչ է նրա մարմինը ապականություն տեսավ, փառավորվի Տիրոջանը։ Եվ խոստում է, որ մենք գիտենք որդու խոստումն է, և այսօր մենք խոստման որդիներ են կոչվում։ Այս երկու բաները ասում է անփոխաներ, անփոփոխելի են, որոնցով անկարելի է, որ Աստված սուտ խոսի, հաստատում է մխիթարությունը ունենանք, հաստատում մխիթարություն ունենանք, որ ապավինեցանք մեր առաջին դրված հույսը բռնելու։ Փառավորվի Տիրոջանը։ Հիմի սիրելներ, մեզի ինչ է այսօր հարկավոր, որ մենք ոչ աջ ծայրեղություն գնանք, ոչ ձախ ծայրեղություն գնանք, ոչ ընկնենք այն ծայրաղ վիճակի մեջ, որտեղ այսօր չար ժամանակներ են, մենք մի քիչ որ առաջանում ենք, տեսնենք, որ այսօր շատ մոլորություններ կան։ Օրինակ, տեսեք, Հակոբոսը ասում է ամեն բարի տուրքը և ամեն կատարյալ պարգևը վերից է իշնում, լույսը հորից, որի ասումա լույսի արարիչն է, որուն կամքը անփոփոխ է, անդառնալի է։ Եթե մենք այս ամեն բանը հասկանանք, որ մենք մեր արժանիքներից ոչ մի լավ բան չունենք, մեր արժանիքներից չէ, որտև ամեն բարի տուրք, ամեն կատարյալ պարգևը վերից է իշնում, լույսի հորից, որ լույսի արարիչն է, որուն կամքը անփոփոխ է, անդառնալի և անսվեր։
İskimi mesih qatarial linelu hamar petke inch anel haortakis linel Kristosi het mekanal khoski het vor meng es qatarelutsyana gan da sirenler ughaki espes hangis chi linum mer kyankum kan tarber vichakner vor meng ais khoskerin gan yervor meng haskanan vor mezanits vosh mi Arjanik menk voch mi banov arjanik chunenk. Yes voch mi bani arjanik chunem, voch phrkutyan, voch sirputyan. Yes im eutyunov charutyan mech em, pghtutyan mech em, bats Astvo shnorkh'e, vor zri a tarum trvum mezi, ira shnorkh'e phrkarar shnorkh'e, inzi phrkuma. Իմի շատ մարդիկ մտածում են, ասում են, ոնց կարող ես դու փրկվել, իմի վիճակներ կան, դրվագներ կան, պատմություններ կան, մարդիկ մտածում են, անգամ ասում են, երբ դու փրկվար, որ մենք խաբար չեղանք, մարդը մտածում է, փրկությունը ինչ-որ մի բան պետք է անես, ասում են համոզես, որ դու փրկվես, ինչ-որ մի գործ, ինչ-որ մի բան. Բայց այսպես չէ ժողովուրդ ջան։ Եվ կա մի ծայրեղություն, որ ինքը շնորհքի, ասում են շնորհքի տակ եմ, անշնորհ վարմունքներով ապրում է, ասում է ես փրկված եմ։ Էս էլ մի ծայրեղություն է։ Հիմա տեսեք Տիմոթեոսին Պողոս Արաքյալը երկրորդ Տիմոթեոսի մեջ հետարքին ինչ է հորդորում։ Ուզենամ կարդալ մեզ բոլորի համար երրորդ Տիմոթեոս, երրորդ գլուխ, մի քիչ վերևից կարդամ 12 խոսքից. Եվ ամեն ով որ կամենում է աստվածապաշտությամբ ապրել, Քրիստոս Հիսուսում հալածանք պիտի կրե, բայց չար և խաբեբա մարդիկ, Առաջ կգան չարության մեջ, մոլորեցնելով և մոլորելով, բայց դու հաստատ կաց նրանցում, որ սովրեցիր և հավատացիր, և գիտնալով թե ումից սովրեցիր։ Առաջին, նախ և առաջ ասում է, և ամեն, որ կամենում է աստվածապաշտությամբ ապրել, Քրիստոս Հիսուսում հալածան պիտի կրի։ Հալածանք տակ լինի թե եկեղեցումից, թե դրսից, թե ընտանիքից, թե շրջապատից, հալածանք, հալածանք լինի անգամ մի գուցե օտար ուսմունքներից, որ քեզի ուզում են շեղել, քեզ ուզում են ծռել, սա էլ հալածանքի նման մի բան է, որ հետի ավելի վտանգավորը, դրա համար շանակությունը ասում է, բայց չար և խաբեբա մարդիկ առաջ կգնան չարության մեջ, մոլորեցնելով, մոլորելով, բայց դու ասում է հաստատ կաց նրանցում, որ սովելեցիր, հավատացիր, գիտնալով թե ումից սովրեցիր, Եվ շարնակությունը ասմա, որ մանկությունից սուր գիրկը գիտես, եվ կարող է կեզ իմ աստուն անել պրկության համար, այն հավատքի ձերով, որ Հիսուս Քրիստոսում է, այսինքս ես իմ աստությունը տալիսա գիտես պրկության համար, այդ Բայց սա այդ իմաստությունը չէ, սա վերին իմաստությունը, վերին իմաստությունը, որ նախ և առաջ սուրբ է, խաղարար հեզ հլու։ Տեսեք, և շարնակությունը, և ամեն գիրկ աստվածաշունչն է, և օգտակար է վարդապետության, հանդիմանության ուղելու, և արդարության խրատելու համար, որ ասում մարդի կատարյալ լինեն ամեն բարի գործի համար պատրաստված։ Ասում մարդի, որ կատարյալ լինեն ամեն բարի գործերի համար պատրաստված։ Իսկ սա սիրելներ, երբ է մեր ես կատարելությունը,
Men գիտենք, որ Կողոսացիների մեջ տալիս է իրեքի տարշուրցը, որ սերը կատարելության կապն է։ Իսկ սերը Քրիստոսն է, սերը Աստված է։ Եթե պատկերացնում եք, ես իմաստություն ունենամ, ես գիտություն ունենամ, շատ ճարտարախոս լինեմ, բայց իմ մեջ սեր չլինի, ես չեմ կարա ամեն բարի գործի համար պատրաստ լինել։ Որտեվ ինչի համար? Որտեվ սա տալիս է ավետարանը ցույց է տալիս ճանապարհը կատարելության, ցույց է տալիս, որ ինչպիսի մենք պետք է լինեինք, որ մենք հասկանանք, դրա համար Պետրոս առաքյալը նախ ինք ասում է, նրա համար ձեր մտքի մեջ կգոտե պնդված, զարթնած կատարելապես ուսացեք այն շնորհքին, որ հասնում է Հիսուս Քրիստոսում։ Տեսեք, մարդը ամենամարդու թույլ տեղը միտքն է։ Երբ որ մարդը մտքից բռնվում է, ինքը շատ հեշտ կառավարվում է։ Դրա համար հակառակորդը մարդու միտքի հետ սկսում է աշխատել։ Առաջին, երբ որ մարդը իր միտքը ինքը զարթուն չէ, այն հույսը Աստծո վրայից ինքը ոնց կարա Աստուն հուսա, զարթուն, ասում են, նրա համար ձեր մտքի մեջ կգոտե պնդված լինի։ Ինչով, որ ավետարանի խոսքով, որ չլա թե որ մտքից բռնվես, այսինքն ոնց է մարդը բռնվում, հասարակ մի բան, մարդը կարա քարոզի, միտքաս ինչ լավ քարոզեցի, մարդը կարա երգի, կարա միտքաս ինչ լավ երգեցի, այս մտքից քեզի բռնեց, արդեն սա տեղ գտավ, եւ ինձ ու քեզ տանում է, դարձնում է գերի, էլ մենք էլ այս վիճակի մեջ կարծես թե չենք էլ կարա զարթուն լինել, բայց երբ որ մենք ավետարանը ամուր ենք բռնում, կամ մարդը մտքից բռնվում է, ասում է, դու անարժան ես, դու քեզի մեղքերի թողություն չկա, քեզի փրկություն չկա, այս մի ծայրեղություն է, փաստերով դնում է, մեղքերը չշարում է դեմդ ու ասում է, քեզի փրկություն չկա, այս էլ այս միտքը մարդու որ բռնում է, այս մարդը արդեն շեղվում է ավետարանից, կամ մյուս հատվածը, մարդուն ասում է, դե դու տեսար ինչքան գործեր ես արել, ինչպիսի գործեր լնայի, ով կա քո նման, քարած գործերը, այս բարի գործությունները, էսի քո նման մեկը կա, իհարկե միտքը քեզի բռնեց, դու էլ համոզվեցիր քո նմանը չկա, հպարտությունը եկավ, դարձար փարիսեցի, այսինքն այն վիճակն է, որ մարդը արդեն ասում է, դե ես լավն եմ, մնացածները վատն են։ Դրա համար Աստված օգնական լինի, որ մենք, դրա համար Պողոսը ինքը ասում է, որ բայց չար եւ խաբեբա մարդիկ առաջ կգնան չարության մեջ, մոլորեցնելով, մոլորելով, բայց դու հաստատ կաց նրանցում, որ սովրեցիր, հավատացիր, գիտնալով թե ումից սովրեցիր, եւ շարունակությունն էլ ասում է, եւ մանկությունից Սուրբ Գիրքը գիտես, որ կարող է քեզ իմաստուն անել փրկության համար, այն հավատքի ձեռով, որ Հիսուս Քրիստոսում է, փառավորվի Տիրոջ անունը։ Ինչքան կարևոր է, սիրելիներ, որ մենք այսօր ամեն մի այսպես հատված հատված նայենք, որ մեր կյանքում շատ կարևոր է, որ մենք մեր հույսը, այն կատարյալ հույսը, այն երանելի հույսը, որ միշտ մեր կյանքում չպակասի, ինչ վիճակ լինի, մենք գանք Տիրոջը, նրա խոսքին, նրա ավետարանին, որտեվ մենք արթացինք, ասում է, որտեվ օրենքը ասում է, ոչինչ կատարյալ չարա, բայց փառք Տիրոջ, որ այս հույսը, ազնվագույն հույսը, որ մտավ, մենք մոտեցանք, ասում, Տեր Հիսուսը մեզի մոտեցրեց Հայր Աստծո հետ։ Տեսեք, ինչ է գրում Եբրայեցիս 6:1-ում, ես ուղղակի պարսկերեն եմ նայել, շատ հետարքիր թարգմանություն է պարսկերենը, ավակ եղբայրներն էլ են խորհուրդ տվել, որ լսել են, որ ինքը շատ մաքուր թարգմանություն է,
Հայերեն մեր թարմանությունով այսպես է գրված. Ուստի Քրիստոսի մասին սկզնական խոսքը թողնելով դեպի կատարյալին գանք առանց կրկին հիմ դնելու մեռած գործերից ապաշխարության եւ Աստծուն հավատալու համար դեպի կատարյալին գանք այսինքն տիրոջը գան տեսեք պարսկերենում այսպես է գրվում գրված ասում է եկեք բաց թողնենք քրիստոնեական այբուբենը եւ գանք ավելի խոր հոգեոր դասերի եւ շարժվենք դեպի կատարելությունը ըմբռնելու հասկանալու հոգեոր հարցերը ինչպես փորձառու քրիստոնյաներ ինչքան հետաքրքիր ու պարզ է այսինքն քրիստոնեական այբուբենը երբ որ մենք են որ սկզբից անուբեն էինք սովորում ասում է արեք դրանից գանք ավելի խոր հոգևոր դասերի եւ շարժվենք այսինքն առաջ գնանք դեպի կատարելություն ըմբռնելու հասկանալու հոգևոր հարցերը ինչպես փորձառու քրիստոնյաներ ինչքան է տարքիրը մարդը եթե այս վիճակները դեռ իր կյանքում չի գործում մարդը կարող է անգնել օրենքի ձեռը կարող է անգնի այն մեկ էլ ծայրեղությունը կարող է անգնի մեկ էլ մոլորությունը դրա համար պետրոս ասում է որ նրա համար ձեր մտքի մեջքը գոտեպնդված զառնած կատարելապես հուսացեք այն շնորհքին ասինքս աչ ու ձախ մի խոտորեք Են որ ինչ որ սովորել ես, ինչպես Պողոսը Տիմոթեոսին ասում, մանկուց սուրբ գիրքը գիտես, ինչ ինչպես հավատացիր ու սովորեցիր, դու էդի ամուր բռնիր։ Որտեղ մենք ունենք սիրելեր նպատակ, հետևենք մեր նպատակին դեպի ուր, Աստծո վերին կոչումի մրցանակին Հիսուս Քրիստոսին։ Տերը օրհնի սիրելներ, որ մենք այսօր չլինի նմանվենք այն վիճակին, օրինակ գաղատացիները, դուք լավ գիտեք գաղատացիները ինչ կատարվեց գաղատացիների կյանքում, ասում է գաղատացիները հոգով սկսեցիք, բայց մարմնով վերջացիք, տեսեք արդում եմ 5-րդ գլխից, հենց առաջին խոսքից, ասում է արդ այն ազատությունով, որ Քրիստոս մեզ ազատեց, հաստատ կացեք եւ դարձյալ ծառայության լծի տակ մի մտեք շանակությունը Պողոս այսպես ասում ահա ես Պողոսս ասում եմ ձեզ որ եթե թրփատվիք Քրիստոս ձեզի օգուտ չի անի եւ դարձյալ վկայում եմ ամեն մարդի համար որ թրփակվում է թե նա պարտական է բոլոր օրենքը կատարելու եթե մարդ ասում է եթե դու թրփակվում ես Քրիստոսը ձեզի օգուտ չի անել։ Այսինքն եթե դու ուզում ես օրենքով արդարանալ, Տեր Հիսուսը ձեզի օգուտ չի տալիս, ձեզի չի էլ կարա օգնի, որովհետև դու օրենքով ես ուզում արդարանալ։ Ինչ որ գործ ուզում ես ցույց տալ, առանց Հիսուսի։ Իսկ Տեր Հիսուսը ասում առանց ինձ դու ոչինչ չես կարող անել։ Եվ շարունակություն ասում է։ Նա Եթե թե նա պարտական է բոլոր օրենքը կատարելու, մարդ իսկ կարա բոլոր օրենքը կատարի ժողովրդը։ Շարունակություն ասում է, խափանված եք Քրիստոսից։ Դուք, որ օրենքով եք ամենում արդարանալ, շնորհքից ընկած եք։ Շնորհքից ընկած եք, որտեղ մենք հոգով հավատացինք, սպասում ենք արդարության հույսին։ Հոգով Հոգով ասում է, հավատացինք, սպասում ենք արդարության հույսին։ Իսկ արդարության հույսը մեր Տեր Հիսուս Քրիստոսն է, փառավորվի նրա անունը։ Դրա համար Պետրոսը ասում է, որ կատարելապես ուսացեք այն շնորհքին։ Ոչ թե ուղղակի, այլ կատարելապես, սրանք տարբերություն են։ Տես օրինակ հույսալ ուրիշ բան է, բայց կատարելապես ուսալը սա անխախտ է, ինքը ամոզված է, օրինակ հիշում եք Հոբը ասում էր, թեև անիկա զիսպան է, ես անոր պիտի ուսամ,
Ես անոր պիտի ուսամ։ Սա կատերելապես հույսա, որ կատարյալ հույսը աստվածա։ Այսօր սա կարիքը ես ունեմ։ Բոլորս էլ ունենք ժողովուրդ ջան, եթե անկեղծ լինենք։ Տեսեք մի քիչ նայենք քյուրոր գլխից գաղտացիների ինչ ասում։ Եվ որովհետև դուք որդի եք Աստված իր որդու հոգին ուղարկեց ձեր սրտերի մեջ, որողակում է ապահայ, ուրեմն այլևս ծառա չես, այլ որդի, եթե որդի Աստծո ժառանգել Քրիստոսով, բայց այն ժամանակ, որ Աստծուն չգիտեիք, ծառայում էիք նրանց, որի բնե Աստվածներ չէին, բայց հիմա, որ ճանաչեցիք Աստծուն, մանավանդ, թե Աստվածանից ճանաչվեցաք, ինչպես է կրկին հետ դառնում դեպի այն տկար և աղքատ զգացմունքների, որոնց կամենում եք դարձյալ ծառայել։ Տերը օգնական լինի, սրա համար սիրելներ Պողոս առաքյալը շատ մեծ աղնապ ուներ, երբ որ կարդում ենք Գործ առաքելոցի մեջ, Պողոսի աղնապը, Պողոսի ցավը այն էր, որ գիտեր, որ գայլերը պիտի գան, վերջին օրերը այն, որ ինքը ոտքը քաշի, գայլերը պիտի գան, մոլորեցնողները, սուտ վարդապետություն տարածողները, սուտ Քրիստոսի ներկայացնողը, սուտ հավետարան ներկայացնողը, դրա համար Պողոս առաքյալը Գործ առաքելոցում, երբ որ կարդում ենք 20-րդ գլխի մեջ, ուրեմն 27 խոսքից, որ կարդում ենք, տեսեք ինչ ասում Պողոս առաքյալը. Ասում է, որովհետև ես հետ չքաշվեցա Աստծո բոլոր կամքը ձեզ պատմեցելուց, արդը զգույշ կացեք ձեր անձերին և բոլոր հոտին, որի մեջ Սուրբ Հոգին ձեր վերակացուներ դրա, որ արածեցնեք Աստծո եկեղեցին, որ իր այրունով ստացավ, որտև ես գիտեմ, որ իմ հեռանալուց հետո ապշտակող գայլերը կգան ձեր մեջ, որ հոտին չեն խնային, և հենց ձեզանից մարդիկ վեր կգնան, որ ծուր բաներ խոսեն, որ աշակերտներին իրենց հետև քաշեն, սրա համար արթուն կացեք հիշելով, որ 3 տարի գիշեր ցերեք չդադրեցա այն ամեն մեկի արտասունքով խրատելու։ Ինչքան ինչ ցավը ապրում Պողոսը, ինչ տագնապ ունի Պողոսը, գիտնալով, որ այո, հապշտակող գայլեր պիտի գան, որ ասումա հոտին չեն խնայելու, և ասումա ձեր միջից դուրս կգան, այսօր ինչքան սուտ ու փութ, այդպես մոլորեցնող վարդապետություններ կան, չգիտեմ մարդը, չգիտեմ ինչ ա քնում, ելում ա, թե ինչ ա մտածում, ինչ ա տեսնում, չգիտեմ ինչ հայտնություն ա առնում չակերտավոր, մեկ էլ ասում ա, էսենց ա, ես էսենց եմ սովորը, ոչ, սիրելներ, ավետարանը, ճշմարտությունը, մենք էս ավետարանը, որ սովորում ենք, հաստատ, ոնց ենք սկզբից, լսել ենք, ընդունել ենք, մեր կյանքում Աստծո խոսքը գործել ա, զորությունով ա գործել, բայց ես էր ինչու են, դարձյալ մենք հնարքներին, գնում ենք հնարք ընտրելու, ուրիշ ճանապարներին նայում ենք, աջ ու ձախ ենք նայում, մեր հույսը կատարյալ չէ Աստծո խոսքի վրա, մենք ծռում ենք, մեկ ասում ա էսենց արա, այն մեկ ասում ա էնենց արա, հիմի մարդը զարմանում ասում ա ոնց Աստծո խոսքը տարբեր ա, շփոթվում ա մարդը, բայց երբ որ մարդը հաստատ ինքը գոտեպնդված, զարթնած կատերելապես ուսացել ա Աստծո շնորհքին, հավատացել ա տիրոջը, ապավինել ա տիրոջը, այս մարդը չեն կարա խախտել, նրա համար Պողոս առաքյալը ասում ա, և իմի ձեզ Աստծուն եմ հանձնում, եղբայր, և նրա շնորհքի խոսքին, որ նա կարող է շինել և ամեն սրբվածների հետ ձեզ ժառանգություն տալ, փառք տիրոջ։ Դրա համար սիրելներ, ինչքան որ մենք այսօր աճենք, եթե մենք հավատքի մեջ աճում ենք, մեր կյանքում պետք է Աստծո խոսքը ավելի բարձր դասի, ոչ թե մենք տարիներ անցնի ու մենք դեռ մնում ենք այբուբենը,
քրիստոնյական այբուբենի վրա։ Դրա համար մեզի շատ հեշտ կարող են ծռել, կարող են շեղել, բայց երբ որ նայում ենք, ինչպես կարդացինք Եբրայցիս 1:6-ում եւ ասում են եկեք բաց թողնենք քրիստոնյական այբուբենը, որ գանք ավելի խոր հոգևոր դասերի եւ շարժվենք դեպի կատարելություն, ըմբռնելու, հասկանալու հոգևոր հարցերը, ինչպես փորձարու քրիստոնյաներ։ Հիմի պատկերացնում ես, մենք ավետարան ունի 3 տեսակի կերակուր՝ կաթ, բանջար, միս։ Հիմի միշտ որ մենք մնանք կաթի վրա, կաթի։ Ինչ է կարծում, մենք այն կայունությունը, հաստատությունը կունենանք, մենք տարիներով աճում ենք, բայց մենք դեռ կաթնակեր ենք։ Պողոսն ասում, ժամանակի նայելով, որ պիտի վարդապետներ լինեիք, բայց դարձյալ կաթին փափագեք։ Ինչն է պատճառը, որտեղ մեզի կարան հանգիս շեղել։ Մենք մեր հաստատությունը չունենք ավետարանի վրա, մեր հիմքը չունենք, մեզի կարան ասեն, այսպես արա, մենք ասենք, ահա, այս եղբայրը ասում է այսպես, մեկ էլ են մյուս եղբայրը ասում է այնպես։ Հիմի մենք այս վիճակի մեջ շփոթվում ենք, խառնվում ենք ու կարծես թե վերջում մեր Աստծուց նեղանում ենք։ Ոչ, սիրելիներ, մենք անատական կապ պետք ունենանք, մենք պիտի հասնենք կատարելության։ Եփեսացի թղթի մեջ գրված է 4-րդ գլխի մեջ, որ մենք ամենքս պիտի հասնենք։ Տեսեք, միչե որ ամենքս հասնենք հավատքին եւ ասում որ դու ճանաչելու միությանը։ Այսօր շատերս կարող ասենք, մենք ի՞նչ հավատք չունենք, մենք հավատքին չենք ասել, մենք ասում որ դու չենք ճանաչում։ Ես կասեմ, դեռ չէ, ես դրա դեռ աճում եմ ավելի ճան, որտեւ Աստված անսահման է, ինքը անսահման է, իրան ինչքան իր մեջ խորանաս, այնքան տեղ ունի, որքան էս մարմնի մեջ ենք, դեռ մենք իրան ճանաչելու տեղ ունենք։ Ու այն հավատքը, որ հասնենք այն հավատքին, այսինքն կատարելության, որտեղ շարունակությունը ասում է, եւ կատարյալ մարդ լինենք Քրիստոսի կատարյալ հասակի չափով, որ այլևս երեխա չլինենք, երերված, տատանված, վարդապետության ամեն կամուց, մարդկանց խաբեբայությունով, մոլորեսնում են խաբեբայությունով։ Այսօր շատերը ասում են, ի՞նչ, ախպեր ջան, Աստված ասում է, մենք ինչի պետք է աղքատ լինենք, մենք Աստծո բարձր Աստծո որդիներն ենք, մենք պիտի շքեղություն ունենանք։ Եղբայրը մի քիչ առաջ խոսում էր այն հարստությունը, որ այո, հարստությունը կարող է շատանա, բայց վերջում էլ իշխանություն չտա, որ դրանից մարդը վայելի։ Իսկ մարդիկ այսօր ասում են, ով ասում, որ մենք պիտի շքեղության մեջ չլինենք, շքեղ մեքենաներ, պալատներ պիտի ունենանք, մեր խալաձենիկը բացենք, այսպես բրդի բլվի մեր վրա, այսօր ով ասում։ Հա, ժողովուրդ ջան, այսօր շատ մոլորեսնողներ կան, այսօր շատերը կարող են ամուսնանալու ծարքելել, տարբեր ծայրեղություններ կան, իսկ մարդը զարմանում ենք, այսօր շատ բաներում կա, լսում ենք, այ մարդ, բայց ի՞նչ ենք զարմանում, մարդուն կարան հանգիստ խաբել, Սատանան Տեր Հիսուսին մոտենում էր ավետարանով, ասում էր գրված է, հիմա այսօր կարող քեզեն ինձ էլ մոտենան, գրված է այսպես, բայց մենք մեր հաստատությունը պետք է ունենանք, մենք պետք է սովորած լինենք, որ ասում է, որ այլևս երեխա չլինենք, այլևս երեխա չլինենք, երերված ու տատանված, վարդապետության ամեն կամուց, մարդկանց խաբեբայությունով մոլորեսնում են խաբեբայության խորամանկություն, բայց ասում է, ճշմարիտ լինելով սիրո մեջ, աճինք նրանում ամեն բանով, որ գլուխն է Քրիստոս, Փարտիրոջ։ Հիմի պատկերացնում եք, եթե մարդը այս սերը, որ կատարելության կապն է, դրա համար Պողոս ասում է, որ աճինք, բայց ասում է, բայց ճշմարիտ լինելով սիրո մեջ, աճինք նրանում ամեն բանով, որ գլուխն է Քրիստոս։ Օրդյան է մեր Աստված, իսկ այսօր մարդի կարող են շատ փիլիսոփայություններ, մարմնի համար շատ հետաքրքիր խորհրդավոր բաներ վկայեն,
Հոսել, մարկանց հավաքել իրեն շուրջը, մեզ բազմություն, դու տեսնես ու զարմանաս, ես ոչ մեկի նկատի չունեմ, ես բոլոր դեր գիտեք ինչ է այսօր աշխարհը կատարվում, մարդիկ բազմություն են հավաքում, թե սոց ցանցերով, թե եսի միջով հրավիրում են, հասցեն ուղարկում են, ամեն բան ասում են, եկեք, եկեք, որ փրկվեք, եկեք, եկեք, գնում են ու մարկանց գրպաները թալանում են. Էս բաներ կա ժողովուրդ ջան, դրա համար մեզի աստված օգնական լինի, որ մենք այսօր երեխա չլինենք, որ մենք այսօր քրիստոնական այբուբենից դառնանք սիրելիներ, դառնանք դեպի ինչ ավելի խոր հոգևոր դասերի և շարժվենք դեպի կատարելություն, ըմբռնելու, հասկանալու հոգևոր հարցերը ինչպես փորձառու քրիստոնյաներ, Տերը թող փառավորվի մեր սրտերի մեջ, Տերը թող ամենքիս լեսնի, զորացնի, սիրելի Աստծո ժողովուրդ։ Այսքանը կուզենայի, որ լսվում է։ Լսում եմ, Արտուր Ախտեչյան։ Սրտումս այսքան է ժողովուրդ ջան, որ մենք այսօր նրա ձայնը լսենք ու նրա ձայնին հետևելով ու մեր հույսը կատարյալ լինի, կատարիլապես ուսանք այն շնորհքին, թող Տիրոջ անունը փառավորվի ժողովուրդ ջան, աղոթք անենք, հա։ Thank you.